Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Հայկական ինքնություն, դերսիպլո։ Արցախի մանրադեղանուններ, Բելեբուգի հուշակար։ Հայ քերիներն Ադրբեջանի մեջ, ահապեգիճներ, բադանտներ թե Արևդուրի արարգը։ BBC։ Նման իրավիճակը չի կարնար այսպես երկար մնալ։ Գա հետաքսրացման բտակ։ Գերմանիա Վարշավը։ Հրաբարակված է ցրկական վերության մեջ հայկական հաստատություններու հիմնախնդիրները վերնակիրով Զեգույցը։ Ֆրանսայի հրաբարագին մեջ՝ পিডի դեղածրվի Շարլ Լազնավուլի հուշարձանը։ Մարտի 16-ին 20 Երևանի մեջ পিডի գազմագերբվի հայ երկահաններու արเวստի 14-րդ պարադոնը։ Մինչև օրս շատ ցեղային խումբերու շուրջ տար아գարձություններ կան, թե որոնք են, երբ հայտնված են բազմության թադերապեմին, ի՞նչ ցակում ունին։ Թե դե բatmամշագուտային թե ցեղային արումով բর্ণազավտված արեմտյան Հայաստանի դարածկը գդ թվա թե լավ ուսումնասիրված է սակայն օր որ օրի իհայտ յեգո խնդիրները ծույցկուտան որ ավելի մանրագրգիթ հետազոտություններ ու գարիք կա Այս առումով կարևոր է ալևիներու ցակումնապանությունը, անոնց սովորութները, ցենցաղն ու գյանքն ուսումնասիրելը, քանզի անոնք Կաբրին հայոց պատմական հայրենիքի դարածքին եւ ալևիներու հայկական ցակման մասին վարգազը թերևս ամենեն մոտն է իրականության։ Որքանալ զարմանալի է ալևիներու հայկական ցակման մասին հագարակ իր թրկամետ թիրկորոշման, դարիներ առաջ համարցակ հայդարարություն գդարեց Բոլշո հայոց ጳฎրիարքի Տեղաբա Աթեշյան։ Այսօրվա թուրքիա ալևիներու 90%-ը հայ են։ Այս քաղաքական ինտամիտք ուներ եւ գադարվելצב թրքական իշխանություններու ջնշմամբ եւ բադվերով, որբեսի թուրք ասկայնամոլներու շրջանին մեջ հերթական զայրույթը բարձրացնա ալևիներու նկատմամբ։ Ալևիներու թվականային մասին հագասական տվյալներ կան։ 3 միլիոնը մինչեւ 20 միլիոն Ամենան ավար Երևագայությամբ անգամ դժվար է պատկերացնել, որ ժամանակագից թրքական pedutian փնակչության քարորթը ալևի է։ Ուշակრავ է, որ ալևիներն իրենց ազգային միասնության անհրաժեշտ փաղատրիճը ճունին։ Գի խոսին դարբեր լեզուներ։ Բայց հետս հետե գաճի այն մարդոց զանգվածը, որոնք իրենց զիրենք ալևի կը համարեն։ Ուսումնասիրողներն ալևիները կը համարեն ոչ թե ազգություն, այլ գրոնական համայնք։ Անգեգը փքի այն բնթումը, թե ալևիներու բացարձակ մեծամասնությունը զաքումով թուրք է։ Սխալ է գոկա անգե, որ Թուրքիո սահմանադրության համաձայն երգրին մեջ ազգային փոքրամասնություններ չկան, ցանկ գրոնական համայնքներ։ Դագավին նախոր տարածքիսը 1920-30-ական թվականներուն, երբ հրընկեցավ դերսիմի աբստամպությունը, սայդ ռզայի քաղավորությամբ ցարցիալ գրոնական որևէ խնդիր չեր արձարձվեր։ Ավելին, ալևիները, քյուրդերը, հայերը՝ Միասնապարգը բայկարեին թրկագանդիրաբետության թեմ։ Հետևանք նայն էր, որ մոտ 70.000 դերսիմցի յաթաղանի զոհ դարձավ։ Արցախի ժողովուրդին համարգադագասիրությունը անգախ ամեն բան է փնավորության անբաժան մասն է։ Իս գադագի եւ ուրախության հանդեպ ունեցած անոնց սիրո խորհրդանիշը դարձած է Վարանթայի Մելիք Շահնազարի բալադական ծաղրազույին, Բլը բուղի հուշակարը։ Բլեբուգի հուշակերտն է, Շոշ և Մխիթարաշեն քյուղերում միջև դեղագայված Կարանցավինի մեջ։ Այն գարուցված է 1976 թվականին, իսկ ով եղած է ուրախության խորհրդանիշ դարձած Հայտնի Արցախցին։ Բլեբուգի իրական անձնավորությունը ծնած է 1731 թվականին Վարանդայի Շոշ քյուղը։ Անոր իսկական անունը Բողոսեր, բայց ժողովրդի շրջանին մեջ հայտնի է որպես Բլեբուգի իր սրամդության, զվաճախոսության համար։ Բլեբուղի մեծ հեղինակություն ունեցած է Արցախցիներու մոտ եւ անոր անունը հասած է նաեւ Վարանթայի Թավաջան դիրակալ Մելիք Շահնազարին։ Վերջինս Սրամիթ Բլեբուղին հraviraz է ապրելու իր մոտ։ Զվաջախոսը համարცა կորեն քննատած եւ զաղրաձ է նաեւ Մելիքին սխալ որոշումները։ Ահա թե ինչու ժողովրդական փանահուսության մեջ Բլեբուղի գդակները գաված են ղլխաբոր afar Մելիք Շահնազարին հետ։ Բլեբուգի անոնո պազմատիվ նյութեր բահբանված են Հայաստանի Հանրապետության Գիտության ազգային ակադեմիայի հնագիտության եւ ազգագրության հիմնարկին մեջ Երևանի Եղիշե Չարենցի անվան քրագանության եւ արվեստի թանգարանին մեջ եւ այլուր Բլեբուգի մահացած է 1810 թվականին, բայց ան դագավին Գաբրի ժողովրդական փանահյուսության մեջ եւ ջանչծված է Արցախյան բոլոր ընտանիքերուն մոտ Հունոդի գիշ բնապատմական արքելոցին մեջ գտնվող անոր հուշակարը ալ ավելի վառ գոբահ է եւ սերունտե սերունդ կփոխանցե վերջինս հիշատակը։ Բակվի մեջ դասնյակ հայ ռազմակերիներ غان, բադերազմի եւ երկու երգիրներուն միջեւ արցախի մեջ դեղի ունեցած վերջին փախումներեն յետ կերեւարված բադանդներ։ Ադրբեջան, որ ռազմակերիները ահապեգիչներ غانបាន է, չի ճաբեր զանոնք հանձնել Հայաստանին։ Այդ մարտիք դարձած են Մանրաթրամ փanakցություներու մեջ, որոնք պետք է հանգեցնեին խաղաղության, բայց մտածեն փագուղի, քրաձե BBC-ի ռուսական ծառայությունը իր հայ քերիներն ադրբեջանի մեջ, ահապեգիչներ, բադանտներ թե արևդուրի արարգած ավալունյութին մեջ։ BBC-ի հիշեցնե, որ 2021 թվականի ամրան Բաքվի թադարանը 13 հայ ռազմակերիներ թադաբարդած է 6 դարva azadazrkman։ Զանոկ Մեղավոր Ջանչծազե ահապեկչության Զենքի Աբորինի բահման Սահմանի Աբորինի հատման մեջ Բաքու գտնཐև որ Ադրբեջանի դարածքին քերության մեջ կգտնվի 33 հայ ռազմակերի Բայց Հայաստանի նախին մարտու իրավունքներու ղատպան Արմամ Թաթոյան նշած է որ այդ տիվը ամենայն հավանականությամբ չի համապատասխաներ իրականության Վերջին ամիսներուն Ադրբեջանի ճշտոնական իշխանությունները գրեթե ոչինչ չսեն քերիներուն մասին Պորտսակետները գգարձեն ворքերի զինվորները արևդուրի արարգային ադրբեջանի համար։ Արեմտյան Հայաստանը գթա դաբարտես Զավտիչ Ադրբեջանի կորձողությունները միևնույն ժամանակ հիշեցնելով, որ այդ զինվորականները Հայաստան պետության սահմանները ճշտպանած են, իսկ նարածքը բնազավտված է ադրբեջանական պետության գողմը։ Քերիներու հարցը պետք է ղարքավորվի Գարմիր խաչի եւ Գարմիր մահիգի միջազգային գարույցներուն անմիջական ներգրավվածությամբ եւ անոնք պետք է վերահալցվին հայրենիք։ Այս սողուն Գերմանիա համար ցերտոնական նշանակություն ունի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հագամարդության խաղահարկավորման ուղղված չանկերու աշխուժացումը։ Հայդարարաձ Գերմանիա վարչապետ Օլաֆ Շոլց Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ համադեղ ասուլիսի ժամանակ Շոլց նշած է, որ Գերմանիա մդահոկ է հայ Ադրբեջանագա համանին ստեղծված անգայուն իրավիճակով։ Նման իրավիճակը չի կարնար այսպես երկար մնալ։ Գա հետաքրասման ըդանկ այդ կը վկայեն նախորդ ամիսներու եւ շաբաթներու իրադարցությունները։ Փնականապարտ չենք ողնար նաեւ մարդասիրական իրացության մասին։ Մեր համաձայն նախադակը պետք է ըլա այս հակամարտության համար երկարաժամկետ եւ իրագործելի լուծում գտնել ի փարորություն Արցախի մարտոց։ Նշած է ան եւ ավելացուցած, որ հակամարտության խաղաղ ղարակավորումը պետք է հիմնված ըլա Հայաստանի եւ Ադրբեջանի դարացկային ամփոխչական բախտանման վրա։ Արեմտյան Հայաստանը գիհեցնե, որ Ադրբեջանը շարունակե բռնազավտված պահել 1920 թվականին ջնջծված Հայաստան պետության դարածքները։ Միևնույն ժամանակ հավաքնություններ ներգայացնելով հայկական այլ շրջաններու նկատմամբ նույնպես։ Ադրբեջանը շարունակե ոտնահարել միջազգային կանոնները՝ չհետևելով հարցի խաղաղ ճանապարհով լուծման գոչերուն։ Հրանտ Տինկ հիմնադրամին գոմե 2020 թվականի հուլիսին նախաձեռնված ժամանակագից տեսագետ փնիկ ժողովուրդներու իրավունքներուն վերաբերյալ խորագիրով նախագիծը ավարտដաց։ Հրադարակված է նախագիզի վերջնական արդյունքը Օհանես Խլաշդաղի հեղինակած Թուրքիո-մեջ հայկական հրադարագությունների հիմնախնդիրները եւ լուծումները Արաչարքներ Զեգույցը Զգույցը պատրաստված է դարբեր գառույցների ռեգավարներուն հետ կայացած 54 հանդիպումներու, ինչպես նաև 4 համաժողովներու արդյունքներու լույսին ներքո, որոնց մասնակցած են Ագատեմիգոսներ, իրավապաններ եւ հասարակական գազագերբություններու ներկայացուցիչներ, քննադելու արգա խնդիրները եւ անոնց համար առաջարկելու լուծումներ։ Զեգույցը որ գետրոնացած է հայկական գարույցներու իրավական դնդեսական ընկերային արտի խնդիրներու եւ անոնց լուծումներու առաջարկներուն վրա նպատակ ունի նաե փարսրացնել քաղաքական կորձիչներու հասարակական գազմագերբություններու եւ հանրության իրազեկությունը փնիկ ժողովուրդներու իրավունքներու վերապերյալ եւ լույս սփրել փնիկներու իրավունքներուն վերապերյալ իրականացվելի քարոցչական աշխատանքներուն վրա։ Զեգույցի անդերեն դարբերագը բդի հրաբարակվի ապրիլին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը 2022 թվականին բռնազավտված Արևմտյան Հայաստան գাদারած արահեկելության ժամանակ նույնպես արցանակրած է բազմատիվ խնդիրներ, որոնք այժմ լուծումներ կստանան ըստ առաջնահերթություններով։ Հիշեցնենք, որ հрамտինգ Արևմտյան Հայաստանի զավակեր, որը զոհ կնած թրկական ֆաշիզմին Երևանի ավականին իր նիստի ընտացքին, հերոս, երքիչ, երքահան, կորձիչ, շարձանը, Երևան նիստի ընդցակին համացայնություն դվadze հայաստանի ազգային հերոս, երկիչ, երկահան հասարակական գործիչ Շարլ Ազնավորի հիշադակը հավերժացնող խոշարցանը Երևան քաղաքի ֆրանսայի հགྲաբարაგին մեջ տեղադրելու համար։ Նշենք, որ Երևանի ավականի մշակույթի գերտության եւ ընկերային հարցերը մշտական հանցարժողովի ներգայացված ինքնախաքիցմը ըստ որուն նախաձված էր Ֆրանսիայի հրաբարագի գետրոնը դեղածրել Շարլ Ազնավուրի արցանը, իսկ Ռոդենի քանդակը դեղափոխել Այլվայր։ Ավականի գոմե որոշումն ընդունուեցա միացայն 49 գոմցայներով։ Հայաստանի Հանրապետության Գրթության Կիդության Մշակույթի եւ Գรรมնագրթության Ղախարարության աչակցությամբ մարտի 16-ին 20-ը Երևանի մեջ পিডի գազմագերբվի հայ երկահանական արվեստի 14-րդ 파라դոնը 파라դոնը հիմնադրված է հայաստանի բեդագան սիմֆոնիկ նվագախումբի եւ հայաստանի երկահաններու միության գոմը Հայ երկահանական արվեստի 파라โดնը հայաստանյան մշակութային ցանկի նշանակալի իրաթարցություններն է, եւ 2010 թվականին հիմնադրվել են իվեր անշեղ օրենքը հետեւի հայտասական եւ արթի երկահանական դբրոցի ավանդույթներու բահբանման, ճանաչման եւ ընտլայնման իր արակելության։ Պարադոնի գարեվորակային փաղացիչներեն է հայ երկհաններու սիմֆոնիկ եւ սենեգային ստեղծագործություններու ցայնակրումը, տեսակրումը, ցուցակներու եւ նվագախաճիններու թվայնացումն ու բահբանումը։ Պարադոնի ընթացքին հնչած հայ երկհաններու ստեղծագործությունները նաեւ դեր գտնեն հայտին լրատվական հարթակներու վրա։ Պարադոն հնարավորություն կստեղծի մեծանուն երկահաններու երաժշտական ժառանգության գողքը ներգայացնելու նաև երիտասարդ եւ նորահայտ երկահանների ոստեղծակորձությունները։ Այժմ Միասին ուն գտնрень հայ ժողովրդական Հաբերբան երկը Երևանի Կանացի Եկչախումբի գդարմապ։ Այսքաններ մեր այսօրվան լրահոսը։ Մինչ նոր հանդիպում մնացեք բարիա։